ապրելը այդքան դժվար է թվում, մինչդեռ ամեն ինչ ավելին քան պարզ է։ Ողջույն, ATV-ի եթերում առողջ ապրելակերպի ժամն է։ Մենք միասին հասկանալու ենք, թե ինչ համ ունի իրական կյանքը։ Այսօր մեր եթերում դիտեք Հակապարազիտար սարք, որ կվերացնի ճիճվագրությունը, ինչպես է այն գործում եւ որքանով է արդյունավետ։ Հաղարջ, հատապտուղ, որ կվերացնի ցավի զգացողությունը եւ բազում վիտամիններ կպարգևի։ Բժշկական նորություններ, որ սպորտաձևն է երկարացնում մարդկային կյանքը շուրջ 9 տարով։ Դելտա կլինիկը անակնկալ է մատուցում առաջարկելով ճիճվագրության, արյան մեջ գլյուկոզայի, ձվարանների, ողնաշարի, վահանաձև գեղձի անվճար ստուգում, ինչպես նաև բժիշկների անվճար խորհրդատվություն։ Դելտա կլինիկում գործում է նաև նորագույն տեխնոլոգիաներով հագեցած լաբորատորիա համակարգչային դիագնոստիկա, որ ստուգում է ողջ օրգան համակարգերի ընդհանուր վիճակը։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ, հեռախոս 500 560։ Թե երեխաների և թե մեծահասակների մոտ ճիճվագրություն պատահում է, որի հետևանքով էլ լուրջ խնդիրներ են առաջանում, իսկ ինչպես բացահայտել ճիճվագրությունը և բուժել այն, պարզում ենք։ Կցանկանամ խոսել MCS հակապարազիտար ապարատի մասին, որը աշխատում է 4 հաճախականությամբ։ Առաջի հաճախականությունը օրգանիզմից մաքրում է բոլոր տեսակի պարազիտները, ձվիկները, երկրորդ տեսակը, երկրորդ ռեժիմը աշխատում է օրգանիզմից մաքրելու միկրոբները, բակտերիաները, վիրուսները։ Երրորդ ռեժիմը դա աշխատում է սնկերը մաքրելու նպատակով։ Իսկ չորրորդ ռեժիմը դա օրգանիզմից մաքրում է տոքսինները եւ կարգավորում է նյութափոխանակությունը։ Յուրաքանչյուր ռեժիմը աշխատում է 7 րոպե տևողությամբ։ Յուրաքանչյուր ռեժիմների ընթացքում կա 7 րոպե դադար, որի ընթացքում հիվանդները խմում են իոնիզացված ջուր։ Այդ ջուրը խմելու նպատակը կայանում է նրանում, որպեսզի օրգանիզմից մաքրի բոլոր տեսակի տոքսինները, միկրոբները ապարատի ոչնչացնելու հետևանքով առաջացած։ Հիվանդները ձեռքերին բռնում են էլեկտրոդներ, որոնք էլեկտրական իմպուլսներ են հաղորդակցում այն օրգաններին, որտեղ կա պարազիտ, միկրոբ, բակտերիա, սունկ եւ նրանց թույլատնելով դուրս են բերում օրգանիզմից։ MCS հակապարազիտար ապարատային բուժումը ցանկալի է ճիճվաթափության նպատակով, ինչպես նաև դիսբակտերիոզի, փորլուծությունների, փորկապությունների դեպքում։ Ապարատային բուժման ընթացքում ցանկալի է օգտագործել համապատասխան խոտաբույսեր, բիֆիդո եւ լակտոբակտերիաներ ընտրված գաստրոենտերոլոգի կողմից։ Այս բուժման ընթացքում պետք է պահել համապատասխան դիետաներ, սահմանափակել աղի եւ կծվի քանակը, ինչպես նաև միս, ձուկ, սպիտակ հաց, ավելացնելով ռացիոնին բանջարեղեններ, հատկապես դդումը փորկապություններից խուսափելու նպատակով։ Թվենք այն հիվանդությունները, որոնց դեպքում ցուցված է այս ապարատային բուժումը։ Քրոնիկ հոգնելություն, գլխացավ, հիպոտոնիա, հիպերտոնիա, դիսբակտերիոզ, փորկապություն, փորլուծություն, հենաշարժողական համակարգի հիվանդությունների դեպքում արտրիտների, արտրոզների, սիրտանոթային համակարգի հիվանդությունների դեպքում նյարդային համակարգի, ինչպես նաև միզասեռական համակարգի հիվանդությունների, հատկապես ինֆեկցիոն հիվանդությունների դեպքում, մաշկային հիվանդությունների դեպքում պսորիազ, էկզեմա, գորտնուկներ, պատանեկան կորյակներ։ Ապարատային բուժումը հակացուցումներ չունի, ցուցված է 4 տարեկանից բարձր յուրաքանչյուր անձին։ Նշեմ, որ կենտրոնում ճիճվագրության ստուգումը կկատարվի անվճար, որից հետո եթե կցանկանան հիվանդները կանցնեն MCS հակապարազիտար ապարատային բուժումը։ Մեր հաղորդումների ընթացքում չենք դադարում լսել հեռուստադիտողին հուզող հարցերի մասին, որոնք էլ անպատասխան չեն մնում, իսկ եթե դուք ևս ունեք անհանգստացնող հարցեր եւ ցանկանում եք ստանալ անհրաժեշտ բաղադրատոմսեր եւ խորհուրդներ, ապա հղեք դրանք մեր բժշկական էջին։ Ինչ միջոց կառաջարկեք չիբանի բուժման համար։ Գայանե Մարտիրոսյան։ Եթե օրգանիզմում հաճախակի է երևում չիբանի կամ մգնորու երևույթներ, ապա դա նշանակում է, որ օրգանիզմը բավականին կեղտոտված է,
շլակները շատ են, պետք է մաքրել լյարդը, պետք է մաքրել ավշային անոթները, արյունը, այնպես որ պետք է հետևողական լինել օրգանիզմին այս դեպքում։ Խորհուրդ է տրվում չիբանի բուժման համար վերցնել գլուխսող, խորովել եւ գոլ վիճակով, որպեսզի չայրի մաշկը դնել այդ մասի վրա։ Անընդհատ կրկնել 3-4 ժամ փոփոխել, որպեսզի ինքը լրիվ մաքրվի, թարախը դուրս գա։ Կամ կարելի է վերցնել աշորայի ալյուր, խառնել մեղրով եւ խմորին տալ գլանակի տեսք։ Այնուհետև կտրել բրիթի նման։ Այդ կտրված մասը դնել չիբանի վրա եւ 2-3 օրից հետո արդեն թարախը դուրս կգա, կբացվի։ Իսկ ավելի հիմնական եւ վերացնող բուժման ձև կառաջարկենք տզրուկը, որը հիմնովին վերացնում է, եթե առաջացել է չիբան, կարող եք այցելել տզրուկաբուժության եւ 1 սեանսից հետո լրիվ այդ թարախային մասը եւ բավականին արյան շրջանառությունն է լավանում, ընդհանրապես հիմնովին վերանում է չիբան հասկացողությունը։ Այնպես որ հետևեք մեր հաղորդաշարին, օգտվեք մեր խորհուրդներից եւ եղեք առողջ։ Հայտնի են հաղարջենու 300 ծառատեսակի եւ պտուղների 3 տեսակ՝ կարմիր, սև եւ սպիտակ, որոնցից ցանկացածն էլ օգտակար է։ Այսօր խոսելու ենք հաղարջի օգուտների մասին։ Ասում են, որ հաղարջի տեսակներից ամենաօգտակարը դա սև հաղարջն է, բայց իհարկե սպիտակ եւ կարմիր գույնի հաղարջները եւս ունեն իրենց հատուկ օգուտները։ Օրինակ, կարմիր հաղարջը հայտնի է իր ջերմությունն իջեցնող եւ ծարավը հագեցնող, սրտխառնոցը վերացնող եւ ախորժակ գրգռող հատկությամբ։ Իսկ սև հաղարջը հատկապես լավ է ազդում ցավոտ միզածորության եւ միզածորանի քարերի դեպքում։ Հաղարջը օգտագործել են բուժական տարբեր նպատակներով, դրանք հարուստ են օգտակար նյութերով եւ վիտամիններով, որի տերևներով հաճախ լողացրել են դեղնախտով հիվանդ երեխաներին։ Հաղարջը պարունակում է B2, B6, D, E, K խմբի վիտամիններ, դաբաղանյութ, շաքար, բջջաթաղանթ, ցինկ, կոբալտ, երկաթ, յոդ։ Մարդու վիտամինային պահանջը բավարարելու համար կարելի է ուտել օրեկան ընդամենը 25 գրամ սև հաղարջ, որը հիանալի է ազդում վիտամինային անբավարարվածության, երիկամների բորբոքվածության եւ սակավայրենության դեպքում։ Դե իսկ հաղարջի հյութը մարդիկ օգտագործել են խոցային հիվանդությունների եւ արյան բարձր ճնշման բուժման համար։ Մրսածության ժամանակ այս հիանալի հատապտուղը եւս օգտակար է։ Այն ունի քրտնաբեր հատկություն եւ իջեցնում է բարձր ջերմությունը։ Ընդհանուր թուլության, լյարդի ու սրտի հիվանդությունների դեպքում օգտակար են հատկապես հաղարջենու թարմ պտուղները։ Այս հատապտղի տերևներից պատրաստվող թուրմերով ողողում են նաեւ բերանի խոռոչը, որը վերացնում է բորբոքային մասը։ Մի վախեցեք այս հատապտղից պատրաստել տարբեր ուտեստներ, մուրաբաներ եւ սառեցնել այն, քանի որ նույնիսկ սառած վիճակում հաղարջի վիտամինները բավականին երկար են պահպանվում։ Հաղարջի տերևների եփուկներով կարող եք վստահորեն լողացնել ձեր փոքրիկին, իսկ տնային տնտեսուհիները թթու պատրաստելիս կարող են դրա մեջ հաղարջի տերևներ ավելացնեն, որոնք կօգնեն, որպեսզի բանջարեղենը պինդ մնա եւ չփչանա։ Հաղարջենու տերևներից եւ պտուղներից պատրաստվում են նաեւ օգտակար եւ համեղ թեյեր, որոնք օգնության կգան հարբուխի, կոկորդի ցավերի դեպքում։ Հաղարջը օրգանիզմից հանում է նաև տոքսիկ նյութերը, իսկ երեխաների փորկապության դեպքում կարող եք պատրաստել հետևյալ թուրմը. 3 ճաշի գթալ կարմիր կամ սև հաղարջը 4 ժամ թրմել 250 մլ եռման ջրի մեջ, քամել եւ խմել այս թուրմը օրեկան 4 անգամ 50 գրամի չափով, ուտելուց կես ժամ առաջ։ Դե իհարկե, մենք պետք է մեր սննդակարգում անպայման ներառենք այս հիանալի հատապտուղը, որը օգնության կգա մի շարք հիվանդությունների դեպքում։ Պատրաստեք հաղարջից թուրմեր, թեյեր եւ աղանդերային տարբեր կերակրատեսակներ։ Որ սպորտաձևն է ըստ գիտնականների երկարեցնում մարդկային կյանքը շուրջ 9 տարով։ Դիտենք գիտնականների ամենաթարմ բացահայտումները։
Ըստ ամերիկացի գիտնականների, հեծանվային սպորտով զբաղվելը կարող է երկարեցնել կյանքի տևողությունը։ Այս սպորտաձևով զբաղվողները ավելի առողջ են լինում, քանի որ շնչառական սիրտանոթային մկանային խնդիրները նրանց մոտ հազվադեպ է պատահում։ Տարիներ շարունակ գիտնականները հետազոտել են 20-ից 70-անց տարիքային խմբի մարդկանց։ Հետազոտման արդյունքները պարզապես ցնցող են եղել։ Պարզվել է, որ այս սպորտաձևը հնարավորություն է ընձեռում երկարացնել մարդկային կյանքը անգամ 9 տարով, այնպես որ հաճախակի մարզվեք։ Դելտա կլինիկը անակնկալ է մատուցում առաջարկելով ճիճվագրության, արյան մեջ գլյուկոզայի, ձվարանների, ողնաշարի, վահանաձև գեղձի անվճար ստուգում, ինչպես նաև բժիշկների անվճար խորհրդատվություն։ Դելտա կլինիկում գործում է նաև նորագույն տեխնոլոգիաներով հագեցած լաբորատորիա համակարգչային դիագնոստիկա, որ ստուգում է ողջ օրգան համակարգերի ընդհանուր վիճակը։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ, հեռախոս 500 560։ Հաղորդմանը սպասարկում է Մանիա գեղեցկության սրահը, հասցե Կոմիտասի 3, հեռախոսահամար 22 60 42։ Նկարահանումներին աջակցել է M&S առևտրի կենտրոնը։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, հետևեք մեր հաղորդումներին յուրաքանչյուր երեքշաբթիից շաբաթ, որպեսզի մենք հասկանանք առողջ ապրելակերպի գաղտնիքները։ Իսկ իմ այսօրվա տեսքի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել Մանիա գեղեցկության սրահին։ Կհանդիպենք ATV-ի եթերում։